Մեգեվուշ Առաքելյանը հեռախոսով ձայնագրում է նաև ինձ, փաստորեն, իրականում ինձ չէ, ինձով ապանատեղ դնող է, իր համար է հեռախոսը միացրել, ես խնդրեմ, որպեսզի ծափահարություններով ողջունենք Եվուշին և իհարկե ևս մեկ անգամ ամենաջերմ բարեմաղթանքները ձեզ, Հակոբ, շնորհավոր. Եվուշ Առաքելյան
Գերուշը դուդուկ փչեց, կլարնետ փչեց, այսքանից հետո մնում ասուտ փչի, չէ։ Մենք Գերուշի կատարում